Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն Անսյան, Պաստոր 75 միլիոն եվրոն պետք է մենք ուղենք բյուջետային պակասրտի ֆինանսավորմանը։ Իրականում բյուջետային պակասրտը կազմում է շուրջ 1 միլիարդ եվրո։ Մենք 75 միլիոնը ներգրավում ենք, իսկ մնացածի մասին ինչ կանխատեսում ունենք եւ ինչ ծրագիր ունենք, որպեսզի պակասուրտը ամբողջովին կարողանանք ծածկել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Արցի համար, պարոն Բագրատյան։ Դուք ճիշտ եք, մեր պակասուրտը կազմում է 483 միլիարդ դրամ եւ պետական բյուջեի մասին օրենքով սահմանված են նաեւ այն ուղենշային համամասնությունները, որով մենք ֆինանսավորելու ենք այս պակասուրթը։ Դրա մի մասը ֆինանսավորվում է արտաքին վարկեր ներգրավելու միջոցով։ Ես դեռևս այսօր առիթ կունենամ զեկուցելու երկու այլ վարկերի ներգրաման համար։ Ինչպես ասացի, նաև Ասիական Զարգացման Բանկից ենք վարկ ներգրավելու, որը այս տարվա մեջ ավելի ուշ կներկայացնենք ազգային ժողովի քննարկմանը։ Մնացած մասը ֆինանսավորվում է արժույթով, տեղական արժույթով, դրամով, պետական գանձապետական պարտատոմսեր թողարկելու միջոցով։ Սա են այն հիմնական երկու աղբյուրները, որով ֆինանսավորվում է մեր բյուջեի դեֆիցիտը։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Վանդիսյան, եւ հետաքրքիր կլինի նաեւ քննարկել զուտ տեսական հարցի մասով, արդյոք պակասուրտի թիվը մենք բարձր չենք վերցրել, այսինքն ծախսերը շատ ավելի չենք նախատեսել, որի հետևանքով նման մեծ 483 միլիարդ դրամի պակասուրտ ունենք։ Զուտ որպես ֆինանսիստ, ինչպես եք դիտարկում մեր բյուջեի հետ համատած պակասուրտի տոկոսայնությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց է եւ հույս ունեմ, որ այդ հարցի վերաբերյալ նաեւ առիթ կունենանք մյուս շաբաթ մեկնարկող 2025 թվականի բյուջեի նախագիծը քննարկելուց մանրամասն քննարկենք։ 2024 թվականի բյուջեի պակասուրթը կազմում է 4.6% ՀՆԱ-ի, որը ընդունված պակասուրթի 3% մակարդակից բարձր է, սակայն մենք այդ պակասուրթի մակարդակը սահմանել ենք ֆինանսավորելու կարևորագույն ծրագրեր եւ նաեւ լուծելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների սոցիալական եւ բնակարանային խնդիրները։ Բնականաբար քաղաքականությունների հարց է, թե մենք որ ուղղությամբ իշքան գումար ենք ծախսում, եւ ազգային ժողովը, որ ի վերջո հաստատում է պետական բյուջեն, ինքն է որոշում, թե որ ուղղությամբ իշքան ծախս պետք է անենք, պատրաստ ենք քննարկելու, թե որ ծախսերի հաշվին է ազգային ժողովը համարում, որ մեր պակասուրթը պետք է ավելի ցածր լինի։ Ուղղակի նաեւ արդից օգտվելով, մի քիչ առաջ անցնելով, ասեմ, որ 2025 թվականի բյուջեի պակասուրթը լինելու է 5.5% ՀՆԱ-ի, բայց այստեղ մի կարևոր հարց կա, որ պակասուրթի գումարները պետք է ուղղվեն կապիտալ ծախսերի կամ երկարաժամկետ ընտեսության պոտենցիալը մեծացնող ուրեմն միջոցառումների, եւ այս առիթով կարևոր է նշել, որ օրինակ, երբ որ մենք 483 միլիարդ դրամ պակասուրթ ենք ունեցել, միաժամանակ 700 միլիարդ դրամ կապիտալ ծախսեր ենք իրականացրել, այսինքն այդ պակասուրթից ավել գումար մենք ուղղել ենք մեր երկրի տնտեսության եւ անվտանգային ենթակառուցվածքները բարելավելու ուղղությամբ։ Շնորհակալություն։